Բարև բոլորին, գտնում եք շորակի մերթի դայկը կանալիքում, ձեզետ ես եմ շորան ժողովրջան ժողովրջան, մենք ես էր խաղալու ենք սամբ, ու խաղալու ենք ռսկի դրից զերվերում, ասեմ ժողովրջան, մենք որ հանձում է ենք մստրնենք, բայց չեղավ, ասեմ ժողովրջան, որ ես նկարելու եմ ես ռսկի դրից զերվերի մեջ երրորդ մասը, ու ժողովրջան արդեն կամանձը սկսկսեմ ուրիշ վիդյոները նկարել բացի սամպից ու խաղային, նո մի խոսքով լավ, ուրեմն եկեք սենց ասեմ, մենք ստեղ արդեն երկու մաս նկարել ենք, ու այդ երկու մասերի մեջ չեն կարեն դրանք, ինչ որ պետք անենք ես իրեի մեջ, նո մի խոսքով լավ, ուրեմն մի անգամից սկսենք, դնանք ինչ կարանք անենք, դե ընդեղ պարկուր մարկուր ենք անելու, այն մարշնակշել բան նրանք սաղ անելու ենք, պրոստա մի սկզբից ընդրանք անենք, որը վաբշե չեն կարել, այդ նա արդեն ասենք պարկուրի ինակ այս մեկը տեսեք ինչքան հետաքրքիր է ժողովրդը ես պարաշուտով սենց պետք ասենց բարձր թերի սենց բարձր տեղից ես գցվենք ու տենանք ով ինչքան կարա երկար է դա նա մի խոսքով տենանք մենք ենք շատ երկար է դա թե այն դենիս է ինի միանգամից ընդավ ու մենք ենք մենակ վարշջոգի մնացի ու տենանք շատ երկար էսի կարանք է դանք թե խոսքի միանգամից կկրվենք բայց ասեմ ժողովրդան ես ես սենց այ կոնկրետ հենց ես որ մենք միանում ենք էլի բաբշե շատ չեմ խաղաց, մի անգամ երկու անգամ խաղաց ձեղն եմ, ինել իրա ես իմ երբ չեմ իշում, հասկապ, նա, ու ասեմ ժողորջան, ես էլ էի տագել ավակ մեկ մի, իշտան մի խոսքի մի 20-25 լայք, ու մի անգամից հաջորդ, չէ, մի անգամից չէ, էր բույ դեկորը մեջնամ, ու հաջորդ վիդյոն երիվի կլնի արդեն էդոյի է, չիշնասասմենք, ոխ, ես այսի գնացինք վիպրոցիելի, մի խոսքով լավ մի վիպրոպեցիել 1268 մետր, 1260 մետր գնացինք է, մի եսի փորձենք տինանք, ամեն մեկից այու գաց ենց կանցնենք, ու մի խոսքով կետանք արդեն երկրորդին էրո երորդին, եսի երեկ հատա ինչ կնիշան, մի խոսքով լավ, ուրեմն հելնենք, այդանք ստրա երկրորդը, միրոպը մեզքից հելնենք, չէ, մեզի մաշտապեջի, հա, ժողովրդան, ես մաշտեն տեսա ուիշամ, ասեմ, որ ես ունեմ նոր քաշած մոդեր, մեկը ես Մերսեդես Եշկենա, Մերսեդես C25 Եշկենա, իսկ երկրորդն էր ու այդ նենք գետում են գրորը հաջորդը, սկայտիվե երկում, մեխոսքով, երկնորդն էլ սենց անտարոտ, սենց մեխոսքով, սենց ունությունատ տեղա, սենց ասեմ, ես տեղ մենք 45 լևլ ենք, ոնչ չոգի, ու մեխոսքով, լավ, այսի պարկուրբան սա գիրա մեջ ոմտնում էլի, լավ հելանք, այսի շատ հեշտա, չէ, այդկան է չէ, այս թե հեշտ, այսի հեշտա ընդրանը, որ այս կողքերը մի քիչ լեն են, ընդեղ այդ քարերբան սա խանգարում ինչ ես տնասած այդ կանը չեն կարում ասնենք, բայց մի խոսքով, հլա, մի քիչ, այսենց հետ չէ, այստեղ մեր մար հանգիս, ես կոմերը, ժողորժան ուրեմն որ ասեմ, որ ճիշտ ասեմ, ես ինձ ասեմ, ես ուզում էի էդոյի հետ վիդյան նկարենք, էդո ես էդոյին էի զանգեի, իրան հարմար չէր, տնեցիք տունեին, մի խոսքով հարմար չէ իրան, ասի լավ դեմ նինագով կնգարեմ, մինչև էդո կհարմար ծնենք, լավ, բայց հաջորդ վիդյոյից արդեն երևի կսկսենք էդոյի հետ սկսելու է, այսինքն էդոյի հետ կնգարենք հաջորդ վիդյոն, ու ժողորժան մի խոսքով լավ, այս լմինը պես, ստեղ մի բան չեմ ձոգում, հա, լավ պարձ այդի, ստեղ ասեմ ժողորջան, սամբ մեջ կան ահավոր շատ բագեր չէ, հա, կան ստեղ ահավոր շատ բագեր, ույնակ տեսեք կարանք սենց անենք, խոսքի մենք կբնենք քարին, բայց չմերնենք, խոսքի քարի որով ոյ ես ուլ, ասենք նայք լջորդ ստեղ սաղ կարեն, ու այս ես փոքր առանքները, մի ես չամ դուք եք, եսի մենք ոնց պետք անցնում ենք, ասենք 146 մետր, ասենք նայք, ինչ դժվար է, էլի, էլի մի ռեպն այդ պավզատանք ու շարունակեմ, դերս ժողովրդյան մենք շարունակում ենք արդեն սկսենք, որով, եսի վերջի անգամ եմ փորձեմ, եսի եղավ եղավ չէ, ինչնաշ չէ լավ նախավերջի անգամ, միադ եք փորձենք,
Ես մի անգամ, ես մի անգամ եմ փորձում, ես կարեցա, կարեցա, չէ, ուրեմն կհեռնենք այդտեղ նախոսքը ուրիշտեղ։ Բայց այն առաջին ու երկրորդը շատ հետաքրքրին, ես էլ այդ հետաքրքրին, պրինցիպի, բայց դա ես մի քիչ դժվար է եղել։ Այս արանքը, այս հենց դզեց, օրո, ես ինչ ա, վախ, որ գլուխը սպրած դե, ես ինչ էր, լավ այդիկ մի անգամ էլ ասնենք, ես մենք իսկականից դզեց, արեք ես մի անգամ էլ ասնենք, ու արդեն հենց կրվանք, հետը մենք հետնենք հետնենք ուրիշտեղ, մի խասկով լավ կրվանք, էքսիտ, մի հելնեմ, չէ մի նապեմ, մի հելնենք, մի հելնեմ ենք ստեղից, ու հետը մենք ունակ, նանք ինչ չենք, ունակ եսի չենք անցանենք, ու ասեմ ժողովրդան ինչքան չենք անցել, դրանք սաղ չենք անցնի, որովհետև հաջորդ սերիայի համար են թողանք էլ, որ հավաքեք 20 լայք, հաջորդ սերիան կարելի է նկարեմ, ու այդքան հարմար սերվերը չկա ճիշտ, վախ, ճիշտն ասած այդքան հարմար սերվերը չկա, դե սիմպլ էր բանը, դրանք էլ բանը էլ, մի քիչ ասեմ, սենց սերվերն են մի շատ սիրում, մի խոսքով լավ, օրեցի լավ դժվար է Երևանը, ասի մոտոներով պարկուր ա մաշտոգի, այսենց, չէ, այսենց մի քիչ հանելիս, նա թեթև կդրուկ շարժում, այս կետ սենց ընգնում ենք ցած, բայց հսով եմ չենք ընգնի, մի նապե, ու ասեմ ժողորդյան, եթե կողքից ավելոր ձենցունա գալում է ձենի նան նեղոգություն, պրաստան ձի արմոր չէ, լա ձի արանգամ էչ արմացին եմ նգարեմ, մի խոսքով լավ, եսի կրվանք, եսիք են ընգանք ծած, ով, սպիրակույնը դիզում է, նա վարեք եսի մի անգամ էլ ասնենք, դնանք ստացվում, դա արդեն կհեռնենք ու արդեն պարկուր մարկուր կսկսենք, մաշնա մուշնավում, մի խոսքով լավ, նյատ այլ ես կոմորս թե անցնենք, այս տի ադժվար է, այս տի որ անցնենք, արդեն մնացածը հեշտ կերն է, չէ, նյատ հելը մի ապը, նյատ ես թե մայով իրենց ընդանուր մենք չենք լարվում, նյատ սենց որադե լավելի, լավ ես ինգանք, ետանք հաջորդը, այսինք են երկրորդը, արես FPS-ները սեն չի սենց կծեջ, ուղնում են հենց ես պային 20, հա, չէ, արդեն 40 FPS, հա, եթե ձեր մոտ կկախրդի, չնա ձեր մոտ է կկախրդի, բայց մի խոսքով ես կախրդ ամարդներով եղեք, որովհետև ես մի հատ նոր խաղ եմ քաշել, խաղը անունը Far Cry, հա, այսինք են այդ կանել նոր խաղ, չի, 14 ու 15 հին է էլ խաղը, չեմ իշեմ, մի խոսքով, լավ, ստեղ նայում ենք, կարող ասեմ, որ արդե լավել չեն կարում ասնեմ, ասեմ ժորժան կարող էդ Far Cry-ից էլ այսօր նկարեմ, չնաս կարող այսօր նկարեմ, այսօր հաստա չեմ կծի, ես այդ ես վիդյոն կկծենք էլ է, անար տենան ինչ անգանում, մի ռպե ժորնատ ազատամը շահունակին, վերջ ժողովրդյան մենք շահունակում ենք արդեն, ու են բանա, մի հատ եսի կփորձենք, ըհը, եսի մի անգամից, ըհը, մի թռել ենք ստեղ, ստեղ ստենամ կարանք շահունակենք, աստպաշանենք չնգնում գիլի, հազիվ ես կանը կարիցա հելնեմ, այսենց, ող չէ, հա, ստեղ ես էի մեղավոր, ստեղ մեկից սենց հետ տված գնացի, սենց միկիշ մի խոսքով, լավ, հետանք հաջորդը, այսինք են երորդը, այս երորդը, մի ասենք մի երշամ դուք է գրլեսի, ասենք ուսում է կողմ որոշվանք, հա, երբ թրնենք ստեղ, հետո ստեղից պետի կանք, ստեղից պետի կանք, երբ թրնենք օժո, մի ասա, չասես դու ինձ ես բան է, մենք մեզ ես եսի մի մենք հանց ենք անցնել որա, նավ լես, առանք ունաց, այսենց կիպ, ահա, չէ ձև չի, ինդեղ միացենց ստոլբի պես բանք աշող, այդ է պետք անգնենք, բայց ինդեղ ձև չի անցնենք, խոսկի, ինդեղ Եթե մենք չորորդ է, դենենք չորորդն էլ ասենց դիշվար, ասենք չորորդն էլ սենց սետ կեկ է, ասենց կարնում են, ասենք լմի ապ է, ես սետ կեկ, հա, ես կմով սենց անցանք, սկարնում են, այս տեղ ինկեր կամած, ինկեր կամած, հա, ոնց է մեկ էին ադո էրիվ սպրտի, այդ ձև էտում այս մենք գիտենք մի ստեղ, մի հարց, մենք ստեղ ոնց ենք հայտնվելու ընդեղ, երևի ես անձով ստեղ ճամպակա, հա ես ասենց է, մի սենց, սենց, մի այլ, առա չէ, դե հազի բետքոնը գնացել ենք, մի հատ կիպ, սես կիպ տորմս տվի մի անգամից ընգանք, կտորմս տվի ու մի անգամից ընգանք, հետանք հաջորդը,
Այսօր մի խոսքով վեսել եմ ասում ժողովուրդ ջան, ու հետո մենք գտնում ենք պարկուրի, ասեմ պարկուրն էլ ունենց, ես իմ ձևի մաստեր չեմ, բայց թե յոլա տանում ենք էլի մի հատ ստեղ, մի կոնկրետ չգիտեմ վիդեոն քանի րոպե է զապիս, մի քանի րոպե եմ վիդեոն նկարում, բայց երևի մի տենց 8-10 րոպե հաստատ անցած կլինի, արդ ես մոտոն քշել չի եղնում մի խոսքով, այլա ներվերս են գնաց արաստից, մի հետո մենք բան հետանք սկզբես մենք, այսինքն սկզբի չէ արդեն, մի քիչ պարկուր անցնենք, այսինքն մի երկու հատ պարկուր անցնենք, հետո մի քիչ մարշնակշենք ու վերջացնենք, ամեն ես կան շատ էլ երկար չեմ ուզում տեղի, որ կարինա մանգիս մոնտաժան, որ չէ մոնտաժան մի քիչ ինչ էլ էլ, մոնտաժան մի քիչ յուտուբ, լավ, մի հատ այս առանգով այս, մի հատ մի հատ ենամ քանի FPS-ը, մի հատ որ չկախի, չէ, FPS-ները նորմալ է, արդեն հելա 50 FPS դաժե, ճիշտն ասած մեկ հելնում է 80 FPS, մեկ հելնում է դաժե 100 FPS-ը հելել է, ուղղակի մեկ-մեկ նրանց աղեղնեմ, որ ասենք ոսկի խաղ եմ քաշում կամ ես կամ կամ ենքամ, մի քիչ FPS-ը կծմորինը 20-30-40, մի խոսքով լավ, ճիշտ է, դրան գնենց չի, որ ասենք ոսկի քիչ FPS-ը, բայց օրինակ Edo-ին, Edo-TV-ի բնալիքին դու բոլոր տեղ գիտեք իր FPS-ները չի գիտես, ինչի, օրինակ բանա, այդ իշնում է 5 FPS, 10 FPS, դաժե 20 FPS, բայց իր համոդելի ասենք ոսկի այդ կախելը կա էլի, այդ խաղերից չի, որովհետև ինքը այդքան շատ խաղ չունի, այդ նոթբուկը, նոթբուկը ինչա մի խոսքով, դրա մեջ ինքը շատ խաղեր չունի, նենց որ մի խոսքով, լավ, այդ մի հարցով իրան ես կարող եմ մի խոսքով լավ այդ երբ ինչ խորանանք, ու դուք դենենք, լմի հետ դենենք ինչ եմ Ժորժան, ովքեր են Ժորա գեյմեր ալիքը սկիմանան, ավելի ճիշտ կիմանային, ասենց ասեմ, այնտեղ մոտ մի շաբաթ դենց, երկու շաբաթ ալիքը տվել է Edo-ին, ինձի հարմար չէ էլի, ուրի ճամբարին գնաց է թե ու ինձի հարմար չէ, բանը ալիքը տվել է Edo-ին, օրին տեղը վիդեոն էր ասենց ասեմ գծի, ու ասեմ Ժորժան, կան մարդիկ, օրինակ ես կանալս կարող տամ իրանց, հետո մտածեմ, վայ կարող ասենք ոսկի կանալես մայլ բարել կողմանես կոմենքոն, բայց ես Edo-ին դենց բան չեմ մտածի, որովհետև ես Edo-ին վստահում եմ, ասենց ասեմ, մի խոսքով, լավ, մի եսի արդեն ենգանք երկրորդ ես, երկրորդն էլ անցնենք, ու արդեն կհելնենք երևի հետանք բան, մաշնակշելու, ես էլ տենանք, եթե ենգանք, ուրեմն հետանք մաշնակշելու էլի, լավ, ասեմ, որ մաշնեքներ ժողովրդյան են Հավայի ավտոները չեն բերելու անցած երեի միջի, մեր մոտ բերելու են Toyota Camry, որովհետև այդ Infernus-ների վրա, այսինքն այդ մաշնեքի վրա ես մոտ եմ, կարժե Toyota Camry, նա մի խոսքով են մաշնեքի նոր տեսակ, այդ մաշնեքից մեկը կլինի էլի, այդ այստեղ այսենց, չէ, հա, լա, ուրեմն նմի ստեղ բան ենք անում, հելնում ենք, ուետում ենք մաշնակշելու, տեսեք Ժորժան, ես էլ մեր Toyota Camry-ին, ճիշտ ենք կարող անենց մի քիչ սիրուն էլ չունի, չնայած ես էսի քաշել եմ նրա համար, որ շատ ահամ շատ արագ են հետում, համ Toyota Camry ես շատ եմ սիրում, ինչքան ասենք ոսկի ես Sump եմ խաղաց է, ամեն առաջին մոդես որ քաշել եմ եկալ Toyota Camry-ին, հետո Mercedes երկին, հետո Dodge-ը ու մի խոսքով, լավ, այսինց ասենք, չէ ես տուրբինների միացնենք, կարող եմ մարդ ես ընդենաց սխալ բան անենք ու մաշնեն շուրտանք, չնայած մի հենց այդ գործով ենք զբաղվում, թե չէ, չէ, կայնի, լավ, ասրին կայնիցնենք ու մի ջոգենք եսի ոնց ենք անցնենք, բայց ասենք խոսքի, որ ես ինչ էր պահամ, հանդս էդ կա կար չկայց են լասնենք, ես ունեմ ես չէ լավարա, լավ ես մի անգամ են լասնենք, եթե չկայն են լասնենք, գիտանք հաջորդին, այդ հաջորդն էլ մի երկու անգամ կփորձենք ու կանցնենք ու արդեն վիդեոն կավարտենք, մի խոսքով, լավ, մի բան ենք անեմ, այսենց կարլում ենք, այսենց անցնում ենք, վեր ժողովրդյան ենք շարունակում ենք արդեն, ուրեմն բան ենք անեմ, լավ, ասեմ ժողովրդյան, եթե կողքից սենց ավելոր ձենցումը կարլում է ձեներին մի անգամ եք կկրգնեմ, ուշադրություն մի դարձրեք, մի խոսքով, լավ, արդ դեն գանք, եսի չրզեց, լավ գնացինք հաջորդը, այսինքն երկրորդը, գնանք երկրորդը ինչ ենք անեմ, ճիշտ ասած էլ նույն բան, նա պրոստ ես երկրորդը մաշտոգի եմ մակի չեշտ, հա, չնած են շել, որ ինքն ես դժվարություններով սենց ծրփում էր, այս մի խոսքով, լավ, անցնենք, գետո գալան ենք այս կոմից, այսենց, ինդատ լասենք խոսքի դեմիս նայք էլ ինձ սիրուն աղստի ձերևան, սաս խոսքի ծովի վիրևով, այս ես գալան ենք թրնում ենք, ու մի խոսքով,
Մենակ տեսեք, ժողովուրդ ջան, սամփի սերվերներ կան, օրինակ նսվագի դառնա, սիմպլ նա մի խոսքով, իրական կյանք են շատ նման են, բայց սովորսկի դերիքները հետ կան էլ չէ, ասենք ոսկի ով ա տեսեց, ծովի վերևը, նա չէ, նա մի խոսքով, ով ա տեսեց, ասենք ոսկի ծովի վերևը, խոսքի մոստ էղնի, կամ ինչ-որ նա ճամպա էղնի, կամ բաբշի ով ա տեսեց, խոսքի մարդ մերնի, նորից ծնվի, մի խոսքով, լավ, ես այժող FPS-ներս նորից գծեց 20, չէ, արդեն հելա, մեկ գծմա, մեկ էլ նմա, որ գծմա ուզմամ ասեմ վերջ ժողովուրդ, արդեն FPS-ից գծելա, հենց բերից մի անգամից ատկազա գալը, մեր նմա մի 50 FPS, 40, նո խոսքով, ես ավանշտոգի ես տղ մենակ չեմ, մի հոգեր կա, ես մի տղոնը, դրագուծ, թրերը, ինչ էր, մի խոսքով, հորագա, այդում չեմ կրմնա, եմ ասենք ոսկի, մենակ կալոսներն է երում իրա մաշնում, հինը, նայ, ասենք ոսկի, իմ, հանց անցավ, ասենց, ասենց կալմ ենք, ասենց, իտ FPS ներս նորից հենմ են, ուտան ասեն FPS ու շատ լավա, ասենց չէ, չէ, մենակ չեմ գնեն, գիլի շատ եմ խանդրոն, լավ, ընդանք, դե ժողովուրդյան եկ ու ժողովուրդյան արեք ես կանով ավարտենք ես այվա վիդյոն, եթե հավակեք ես վիդյոյի տակ 20 լայք, այդ 15 արդեն սորովության ադար է, եթե հավակեք 20 լայք, ուրեմն մի անգամից դուրս կգա հաջորդ վիդյոն, ես կասեի 15 լայք, որովհետև չեմ կարա ասեմ, որովհետև դուք նեն շատ եք, նենչ ու դեք հավակում է 15 լայք է, ես վիդյոն կցում եմ մի 6 րոպե հետո, արդեն մի 8-10 լայք հավակում եմ, մի խոսքով ժողովուրդյան ես վիդյոյի տակ հավակում եք, մոտավորապես մի 20-ից, լավ, 20 լայք շատ չասեմ, հավակը մեկ 20 լայք ու մի անգամից չէ, մի երկու երեկոր հետո դուրս կգա մեր հաջորդ վիդյոն, երևի այդ հաջորդ վիդյոն արդեն կգնի Էդոյի հետ։ Նո այս կան է ժողովուրդ ջան, բաժանորդագրում ենք իմ ալիքին, չենք հորանում լայքի մասին, չէ, ագարակը լայքին դնեմ ես վիդյոն, չենք հորանում բաժանորդագրվելու մասին, այս կան է ժողովուրդ ջան, կտեսնվենք հաջորդ վիդյոների ընթացքում, հաջողություն, ցտեսություն։